Գյումրիի 4 քաղաքապետն ամենայն հավանականությամբ կլինի ավագանո ընտրություններում ամենաշատ ձայները ստացած Բալասանյան Դաշինքի թեկնածու Վարդգես Սամսոնյանը, իսկ փոխքաղաքապետերի աթոռները բաժին կհասնեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Քաղաքական երկու ուժերն այսօր նման պայմանավորվածությամբ համագործակցության հուշագիր ստորագրեցին, ըստ էության վերջ տնելով երկու շաբաթ առաջ կայացած ընտրություններից հետո առաջացած անորոշությանը։ Քաղաքապետի ընտրությունները կկայանան երկու օրից՝ նոյեմբերի 1-ին, երբ կգումարվի նորընտիր ավագանու առաջին նիստը։ Համագործակցության հուշագիրը իրենից ենթադրում է, որ կողմերը ելնելով 2021 թվականի հոկտեմբերի 17-ի Գյումրու թիմ ընտրությունների արդյունքներից և նպատակ ունենալով Գյումրիում ձևավորել կայուն մեծամասնություն, ստորագրում են համագործակցության մասին հուշագիրը, որի արդյունքում Գյումրու քաղաքապետի թեկնածու է առաջադրվում Վարդգես Սամսոնյանը, իսկ փոխքաղաքապետը առաջադրվում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացմամբ և ըստ այդմ կողմերը պարտավորվում են իրականացնել համաձայնեցված կադրային քաղաքականություն, այսպիսով ստանձնելով համատեղ պատասխանատվություն քաղաքի կառավարման համար։ Այսօրվա համագործակցության հուշագիրը կոալիցիա չեն համարում Բալասանյան Դաշինքում։ Հուշագիրը ստորագրած ավագանու անդամ Սոնա Առաքելյանը պնդում է, սա միայն համաձայնագիր է ընտրություններում առավելագույն ձայներ ստացած երկու քաղաքական ուժերի միջև՝ Իշահ քաղաքի։ Ոչ, սա համագործակցության մասին հուշագիր է, որով, այսինքն, սա ինչպես ընտրությունների ելքը ցույց տվեց, գյումրեցին երկու ուժերի հիմնականում առավել ձայներ տվեց, և ըստ էության տրամաբանության մեջ էր երկու ուժերի համագործակցությունը քաղաքի կառավարման գործընթացում, Իշխան քաղաքի ծրագրերի զարգացման, Գյումրու զարգացման մասով։ Հոկտեմբերի 17-ին կայացած ավագանու ընտրություններից հետո մամուլում տեղեկություններ էին շրջանառվում, որ իշխող քաղաքացիական պայմանագիրը չկարողանալով հաղթել Գյումրիի ընտրություններում, ճնշումներ է գործադրում ամենաշատ ձայներ ստացած Բալասանյան Դաշինքի նկատմամբ, որպիսի ձևավորվի կոալիցիա և քաղաքապետ դառնա հենց քաղաքացիական պայմանագրի թեկնածու։ Ուշագրավ է, որ այս ֆոնին երկու օր առաջ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդեց չարաշահումների գործով Գյումրիի քաղաքապետարանի երկու վարչությունների պետերի ձերբակալման մասին, վերջիններս հենց Բալասանյան Դաշինքի ներկայացուցիչներ էին։ Արդյոք հենց այս ճնշումներն են այսօր ստորագրված հուշագրի պատճառը։ Որևէ ճնշման մասին խոսք գնալ չի կարող, էլի եմ ասում, սա միտված է միայն ու միայն քաղաքի զարգացմանը։ Ինչպես գիտեք, երկրի կառավարող ուժը Գյումրիում այս տարիների ընթացքում բազմաթիվ ծրագրեր է իրականացրել, մենք շահագրգիռ ենք, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը շարունակի այդ բարի ավանդույթը նաև Գյումրիում, Հայաստանի երկրորդ քաղաքում, մենք այդ բոլոր ծրագրերը, ներդրումները, աշխատանքները շարունակելու ենք։ Ավագանու 33 մանդատներից 14-ը բաժին է հասել Բալասանյան Դաշինքին, 11-ը քաղաքացիական պայմանագրին, 4-ը Զարթոնք կուսակցությանը, 2-ական մանդատ էլ ստացել են հանրապետական և ապրելու երկիր կուսակցությունները։ Նման դասավորության պարագայում Բալասանյան Դաշինքը կարող էր քաղաքային իշխանություն ձևավորել նաև առանց իշխանական ուժի հետ համագործակցության, կոալիցիա կազմելով ընդդիմադիր ուժերի հետ։ Այդպիսի առաջարկ էր արել Զարթոնք կուսակցությունը, ինչու Բալասանյան Դաշինքը չընդունեց ընդդիմադիր ուժերի քաղաքային իշխանություն ձևավորելու առաջարկը։ Այս հարցինի պատասխան Դաշինքից ասում են, որ իրենք պատրաստ են բոլոր ուժերի հետ համագործակցել։ Գյումրեցին առավել ձայներ տվեց այս երկու ուժերին, և տրամաբանության մեջ էր հենց այս երկու ուժերի համագործակցությունը նաև համագործակցության մասին հուշագրի ամրագրումով, բայց մենք բաց ենք բոլոր ուժերի հետ համագործակցելու, որևէ տարանջատում չկա, մեր համագործակցությունների այդ շրջանակը բաց կլինի նաև մյուս ուժերի դեպքում։ Գյումրի ավագանու ընտրություններում քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորում էր Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանը։ Պարտությունից հետո իշխանությունները որոշել են մարզային իշխանությունը փոխել։ Գյումրիից ընտրված ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը վայր է դրել պատգամավորական մանդատը և առաջիկայում կնշանակվի Շիրակի մարզպետ։ Քաղաքացիական պայմանագիրը իշխանության 3.5 տարում մարզում արդեն 4-րդ մարզպետն է փոխում։